Հանրակրթության խնդրի բովանդակային վերանայումը այսօր հանրակրթության առաջնային խնդիրն է։ Եվ այդ բովանդակային վերանայումը պետք է տեղի ունենա հնարավորինս լայն շրջանակներ ներգրավելու միջոցով։ Այսօր ցավոք սրտի շատ է նշվում, որ այդ բարեփոխումները կարող են անել առանձին խմբեր, առանձին թիմեր։ Իմ խորին համոզմամբ այդ ուրեմն բարեփոխումների սկզբում նախ պետք է լինի հանրային մեծ քննարկում, եւ ոչ միայն քննարկում, այլ նաեւ հետագայում բոլոր շահագրգիռ արդեն այս փուլում արդեն խմբերին հնարավորություն պետք է տալ աշխատել եւ իրենց մասնակցությունը բերել այդ բովանդակության մշակման գործում, որտեվ շատ ռիսկային է, երբ որ որևէ խումբ ի սկզբանե ստանձնում է այդ իրավունքը, սահմանել կրթության բովանդակություն եւ կազմակերպման այդ հայեցակարգը, այդ ամբողջը վերցնել իր վրա։ Սա ուրեմն առաջին եւ հիմնական խնդիրն է։ Եվ երկրորդը, մենք շատ կարեւոր է մեզ համար, որպեսզի գիտակցենք, այսօր հանրակրթության հիմնական ծառայությունը ուսուցչի ուսերին է, եւ միշտ է այդպես եղել։ Եվ հնարավորություն տանք ուսուցչին լինել ավելի ուրեմն ստեղծագործ, նրան չկաշկանդենք զանազան նորմատիվ, իրավական, ուրեմն փաստաթղթերով, որի հետևանքով կարող են նրան ստեղծագործ աշխատանքը տուշել։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու։ Կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։